Դատարանը, հա, բողոքը բավարարեց, ձերբակալումը ոչ իրավա չապ ճանաչեց, թենիչը ստորայրություն չերանալու մասին խապան միջոցը կիրարել, այսքան այս պայն էտ խապան միջոցի հետ կավված։ Իսկ դատարանի որոշմանը արդեն հասցրիք, ինչպես չափով ծանոթանալ։ Եվ դուք նաև ասում եք, որ նրան մի հոդվածով են մեղադրանք առաջադրել, որի ամենախիստ։ Մեղադրանք չէին առաջադրել, կասկածանքությունը նրանում էր, որ 258 հոդվածի առաջին մասով էր, որը նախատեսում էր վաճառատեսակ կալանք, մինչև 1-ամիս երթուգանք, ձերբակալումը կարող կիրառվել այն պայմանի դեպքում, երբ որ անձի նկատմամբ կարող է նշանակվել 4 տեսակ պայժատեսակ՝ ցմա ազատազրկում, ազատազրկում, կալանք եւ կարգակապահական գումարտակում պայել։ Հիմա տեսեք, երբ վարորդ իրականացող մարմինը շտապել էր, թե ինչ հասկացա ի վերջո, շատ տարական սխալ էր թույլ տվել, որ անձը ընդորում ներկայացրեց իր 4 երեխաների ծննդյան վկայականները, որոնցից 2-8 տարին վերացած չէ։ Եվ իսկ ալան պատիժը ընդհանրապես միջև 8 տարեկան երեխա ունեցողի նկատմամբ չի կիրառվում, այսինքն տեսեք ինչ էր ստացվում, ձերբակալման պայմանը չպահելով Մենու Հովսեփյանի նկատմամբ, ամենայն դեպս առաջիկա 8 տարվա նկատմամբ դրությամբ այդ հոդվածով պայժատեսակ կալան չի կարող կիրառվել, անձին ձերբակալեն։ Շատ էին շտապել, երևի անհրաժեշտ էր եղել այդ պահին։ Դեմի ամենայն դեպս դատարանը կարծում է նաև դա է նկատել, որ այդ մասը քննարկման առարկա դարձանք ծառայության մասին։ Որտեղ ամեն Հովսեփյանը։ Մենա Հովսեփյանը քնչական կոմիտեի մա հիմա կմոտենան։ Դատարան չէր եկել։ Չէ, դատարան չէին բերել։ Այս այն հստակեցնենք, հա, նա միայն կասկածյալի կարգավիճակ ունի, մեղադրվում է միայն քաղաքացիական համար այդ մի հոդվածը, որովհետև քրական գործը երկրորդ հոդվածն է։ Այո, այո, 258-ի առաջին մասով կասկածանք։ Եվ նաև մի հարց էլ, եթե չեմ սխալվում, դուք հաղորդում էիք ներկայացել այս խորտանգման դրվագով հատուկ քնչական ծառայություն, ինչ մանրամասներ ունեք այդ հաղորդումը։ Այսպես ասեմ, առավոտյան ճշտեցի, որ ընթացք տրված է հաղորդման, ես էլեկտրոնային հրատապ էլեկտրոնային ուղարկեցի, մամուլի քարտուղարի ճշտեցի, անպատասխան edge-ն էի ուղարկել, post-ին էլեկտրոնային, այլ ոչ մի նորություն չունեմ։ Հեսա, որ իստեղից գնացի, արդեն կպարզեմ, ում համակագրված, ինչ ընթացք է ստացել, ինչ գործողություններ են կատարում։ Այսինքն ձեր պաշտպանյալին այս ընթացքում չեք հանդիպել վնասվածների հետ կապված, մենք երեք հրապարակել էինք, հայտարարել էինք, որ այո, վնասվածներ կար, այդ խոշտ այդ ամեն ինչի հետ կապված է, խոշտանգման մասին հաղորդում ենք։ Ընդ որում դա մարդ իրավունքի պաշտպանի աշխատակազմի արագարձական խումբն էլ արձանագրեց, մանրամասը զրույց ունեցավ Մենու Հովսեփյանի հետ, ներկայացրեց եւ նաեւ լուսանկարանեցին այդ վնասվածները, իրենք էլ են որում հրապարակեցին նաեւ զեկույցով։ Ձեր հաղորդմանը ծանոթ ենք, որ ներկայացնեք ինչ խորտանգման է ենթարկվել, նաեւ նշել եք, որ նվաստացիչ վերաբերմունքի է ենթարկվել, դա մանրամասն է։ Մանրամասները կարծում եմ մենք երեք հրապարակային ներկայացրել ենք, իրավիճակը հետեւյալն է, որ տեսեք, մարդուն ժամը 7:23 Գորիսից հրավիրել են ոստիկանության բաժին, Գորիսի։ Հրավիրողները եղել են ԱԾ աշխատակիցներ։ Գնացել է ոստիկանության բաժին, ոստիկանության բաժնից մոտ 10 րոպե սպասելուց հետո վերել են Երևան քաղաք։ Վերել են քնչական կոմիտե։ Ժամը 11:20 մուտք են եղել քնչական կոմիտե, բարձացել է 3-րդ հարկ, ինքը ստացվում է անձը եկավ, ներկայացավ ու որևէ բերման ենթարկելու արձանագրություն ոչ մի բան չի կազմվել։ Այդ բերող պաշտոնատար անձին, ովքեր եղել են, այդը թողել գնացել են։ Դրանից հետո դիմակավորված արդեն ոստիկաններն են գալիս քնչական կոմիտեում գտնվող անձին, կանդալում են ու տանում են Երևան քաղաքի վարչություն։ Երևան քաղաքի վարչությունում տեղ է ունենում այդ իրադարձությունը, որի մասին մենք նշեցինք, որ երեք մասին նշել ենք, ու ընդեղից հետ վերադարձնելով արդեն քնչական կոմիտե բերման ենթարկելու արձանագրություն են կազմում, թե իբր անձին ժամը 14:20 բերման են ենթարկել։ Չի ստացվում, քննիչի մոտից տանում են քնչական քրեական վարչություն, չգիտեմ ինչ գործողություններ են կատարում, հատուկ քնչական ծառայության քննությունը ցույց կտա, բերում են, վերադարձում են քննիչի մոտ, գրում են, որ մենք բերման ենթարկեցինք։ Մնացած մանրամասները հետագայում այս քննության ընթացքում հատուկ քնչական ծառայություն տեսնենք ինչ ընթացք կստանա,
ինչը որ թույլատրելի է կներկայացնենք։ Այժմ խափանման միջոցը ստորագրություն է։ Այո, սպայն ստորագրություն չհեռանալու մասին։ Դե հիմա գնանք տեսնենք, հասկանանք ինչի մասին է խոսքը, ինչ ընթացք է ստանում, կորոշենք։